Ստա լայն, համով ջուր, պատմական աղբյուրից։ Իշնորիվ ունենք նաև ազատագրված հայկական երկրորդ պետությունը, որը հիմա գտնվում է գերության մեջ։ Ինչ կարող եք ասել նա ցարապետի վերաբերյալ, եւ այս օրերին շատ արդիական են նրա այն խոսքերը, որ մեղրի մի օր կարող է Երևանի կենտրոնում պայթել։ Դուք արդեն ցարապետի մասին ներկայացրեցիք, ցարապետը մեր առաջին զինվորականն է, ով հիմնադրեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, երկրապահ կամավորական միությունը, եւ նրա հետևորդները հենց հանդիսանում են այս բոլոր զինվորականները, ովքեր այսօր եկել են ցարապետին տեսնելու նրա ծննդյան օրը շնորհավորելու, 65-ամյակը շնորհավորելու։ Իսկ իր ազատագրածը ով պետք է պահեր, հիմա ինչ ենք անում նաև Սյունիքի ուղությամբ, ինչպես նաև Գեղարքունիքի, գիտենք, որ Սյունիքի ուղությամբ կրկին զորքեր են կուտակում, տարբեր պատճառաբանություններ են բերվում, այնուամենայնիվ զորքերի կուտակում կա, ներքին հանդում միայն 20-ից ավել ադրբեջանական դիրք կա։ Եվ ներողություն, քնությունը ինչ ընթացքում է ներքին հարցը, մի հատ հարցը պատասխանենք, հետո ինչ վերաբերում է կուտակումներին, ապա ներկադրությամբ այդպեսին չկա, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ուշի-ուշով հետևում են բոլոր միջոցներով հակառակորդի շարժերին, ադրբեջանի զինված ուժերի, և այդպիսի կուտակումներ չկան, որը դուք ներկայացնում եք, և օպերատիվ իրադրությունը գնահատում է հարաբերական կայուն։ Իսկ ինչ վերաբերում է, որ ներքին հանդի ուղղությամբ դիրքեր կան, ապա շփման գիծը իրենից ներկայացնում է մի այնպիսի կառուցվածք, որը և հակառակորդի կողմից, և մեր կողմից դրանք դիրքային դիրքեր են տեղադրված, ու եթե հակառակորդը ունի 20 դիրք, ապա երևի այդքան էլ քանակը չբացազատեմ։ Մեր սուվերեն տարածքում, և ես հասկանալի է, ներողություն եմ խնդրում, նույն իրավիճակը նաև Ջերմուկում է, դուք ասում էիք կհոգնեն, կգնան, բայց չհոգնեն։ Ես խնդրում եմ պատասխանի ժամանակ ինձ մի ընդհատեք, որ ես պատասխանում եմ, ես շատ բարեհամբույր ձեր հարցերին պատասխանում եմ, իսկ դուք միանգամից ագրեսիվ կեցվածքով գրոհում եք իմ վրա։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ներկադրությամբ զբաղեցրած բնակցում կատարում են իրենց առջև դրված խնդիրները, ու եթե դուք դա կասկածում եք, ապա այցելեք եւ համոզվեք, որ զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրները կատարում են։ Չեն շփրտվում։ Մեր սուվերեն տարածքից ներողություն եմ խնդրում, մեր սուվերեն տարածքից հետ չեն շփրտվում, նույն իրավիճակը Գեղարքունիքում է, նաեւ նույն իրավիճակը նաեւ Ջերմուկում է։ Իրենք դուք ասում եք Ջերմուկը հոգնեն, կգնան, չէ՞։ Այդ հարցը, որ դուք ներկայացնում եք, ես այստեղ դրա պատասխանը հնչեցնելու իրավունք չունեմ, որովհետև դա իր մեջ պարունակում է գաղտնիություն։ Եթե այդ հարցադրումը դուք կատարեք մեր մամուլի քարտուղարի միջոցով, ես բարեհամբույր ձեր հարցին նույնպես կպատասխանեմ։ Ներողություն, պարոն Նասերյան, Անի ջան, մեզ է թույլ կտաս հարցը։ Ռուսաստանի հետ զենքի մատակարարման հետ կապված ինչ խնդիրներ կան, եւ ճիշտ է արդյոք, որ պատերազմից հետո շատ քիչ քանակությամբ եւ իրենց պարտավորությունները չեն կատարում ըստ էության։ Ձեր այդ նույն հարցը պարունակում է գաղտնիության համապատասխան հարցեր։ Հարցը կտակ մամուլի քարտուղարի միջոցով, ես կպատասխանեմ։ Պարոն Նասերյան, ներողություն, էլի Անի ջան, թույլ կտաս մենք էլ հարց տանք։ Ես որպես զինվորական մարդ, զինված ուժերի գլխավոր շտաբպետ, ես իրավունք ունեմ այս միջավայրում ձեր հարցին պատասխանելու։ Պարոն Նասերյան, ներողություն, ներքին հանդից, քնությունից ինչ է հայտնի, եւ աթենքը չի բացառում Հայաստան, Հունաստան, Ֆրանսիա, Հնդկաստան քարակոմ գործակցությունը ինչ է նշանակում սա, եւ արդյոք Երևանը նույնպես հնարավոր համարում է դա։ Ներքին հանդի ուղղությամբ քննությունը, հետաքննությունը դեռևս իր ավարտին չի հասել, ավարտական փուլին հասնելու պարագայում քաղաքական լրահոսով դրա մասին կտեղեկացվի։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային, Հունաստանին, դուք երևի ի նկատի ունեք վերջին ժամանակահատվածում, ու վերջին օրերին Ֆրանսիայի պաշտպանության զինված ուժերի նախարարի եւ Հունաստանի ազգային պաշտպանության նախարարի այցելության հետ կապված եք ասում, մենք մեր համագործակցության շրջանակներում պաշտպանական գերատեսչությունները իրականացնում են իրենց առջև դրված խնդիրները, իսկ թե պաշտպանության նախարարների հանդիպման ընթացքում այդ միջոցառման ժամանակ ինչ հարցեր են քննարկվել, ապա այդ հարցերը եւս ես դասում եմ գաղտնիության հարցերի շարքին, ու ձեր հարցին կպատասխանենք համապատասխան հարցադրման պարագայով մամուլի քարտուղարի միջոցով։ Երեք պաշտոնապես հայտարարվեց, պարզապես Երևան հայկական կողմը հնարավոր համարում է քարակոմ համագործակցություն ռազմական ոլորտում։ Երևան, Աթենք, Դելի, ի՞նչ պաշտպանության նախարարը իր Հունաստանի պաշտպանության նախարարը դրա մասին հայտարարեց, որ հնարավոր է նման բան։ Դուք հետևեք մեր ղեկավարության հայտարարություններին։
պաշտպանության նախարարի եւ ավելի բարձր ղեկավարության հայտարարությունների։ Հապկից դուրս գալը ինչին կարող է հանգեցնել եւ անվտանգային միջավայրը ընդհանուր առմամբ որքանով է փոխկապակցված հապկի հետ։ Մենք դեռևս հապկից դուրս եկած չենք, իսկ հապկից դուրս գալը թե ինչին կհանգեցնի, այդ հարցը նույնպես գաղտնիք է, պարոնակ։ Ոնց անվտանգության միջ մեր դաշնակից պետություններն են այնտեղ, գլխավորած Ռուսաստանի դաշնությունը։ Ես հասկանում եմ, մենք հապկից դեռևս դուրս եկած չենք եւ ձեր հարցի շարունակությունը գաղտնիք է պարունակում իր մեջ։ Չէ, նկատի ունեմ, որ նաև համատեղ բաներ ունենք, չէ՞։ Ինչեմ ուզում հիմա փակագծերը ստեղության բացել, բայց համատեղ կառուցվածքներ կամ բանակում հիմա ի՞նչ է լինելու դրանց։ Համատեղ կառուցվածքներ բանակում դա կա թղթի վրա։ Պարոն Ասենյան, ներողություն, պարոն Թորոսյան, ներքին հանդում տեղեկություններ կային, որ ռուս խաղապահները չեն թողել եվրոպական դիտորդներին այնտեղ գնալ եւ իրենց գործառույթը իրականացնել։ Մեր տեղեկություններով դուք եւս այնտեղ եք եղել, իվերջո կպարզաբանեք ինչ է տեղ ունեցել։ Նշված ձեր հարցը առաջինը քաղաքական ուղղվածության հարցը, երկրորդը զինված ուժերի գլխավոր շտաբը իր համագործակցության շրջանակներում իր արժեվ դրված խնդիրները կատարում է, նշված հարցը ինձ ուղղելը ճիշտ չէ։ Տեղ գյուղ մտած ադրբեջանցուն, ինչու ենք վերադարձնում։ Մեր նկատմամբ բարի կամքի դրսևորում եղել է, որ մենք այդքան բարի կամքի դրսևորում ենք, եւ հետաքննությունի չէ։ Երևի դուք որ հարցադրումը կատարում եք, նույնպես կարող եք պատասխանել, որտա գլխավոր շտաբի պետի պարտականությունը չէ։ Այդքան ներողություն, արարողակարքային այլ միջոցառումներով պայմանավորված չեն մոլորվել։ Ոնց այդքան արագ գնահատական տրվեց, որ մոլորվել են։ Եթե դուք ուշի ուշով հետևել եք, ապա դա քննություն է անցկացվել համապատասխան քննչական մարմիններում եւ նրա դիվերսանտ լինելու կամ չլինելու հարցը որոշվում է հենց քննչական կոմիտեում կատարած գործառույթների արդյունքում։ Ինչոր բանի դիմաց է տրվել, արդյոք մենք էլ ունենք մոլորված ինձարայողներ, որոնք տարբեր ժամանակահատվածներում անցել են ադրբեջանական ցամանը եւ հիմա ձերփակալված են, կալանավորված, արդյոք բանակցություններ կան եւ խոսում են, որ նրանց վերադարձնել հնարավոր կլինի։ Դա զինված ուժերի գլխավոր